mikrofonu kullan gibi. Mik, lesen mi normal? Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, ակցիայի մասնակցող, հարգելի քաղաքացիներ, հարգելի լրագրողներ, հարգելի ոստիկաններ, մեր ակցիան խաղաղ բնույթ ունի, և անկեղծ ասած մեզ համար էլ զարմանալի էր, թե ինչու այսքան ոստիկաններ էին հավաքվել. Ակցիայի նպատակն է պահանջել Նիկոլ Փաշինյանից հրապարակել, ժողովրդին հասանելի դարձնել Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև սահմանագծման ու սահմանազատման վերաբերող այն փաստաթուղթը, որը իր ասելով դրված է իր սեղանին, և որը իր ասելով ինքը պատրաստ է ստորագրել։ Նորից ուզում եմ նշել, որ ակցիան ունի խաղաղ բնույթ։ Ակցիան կազմակերպված է։ Ով կխոսի, կխոսի այս բարձրախոսից։ Այլ կոչեր, այլ հորդորներ, այլ օրակարգ սույն ակցիայի շրջանակներում նախատեսված չէ։ Այս նախաձեռնությունը կրում է վեր կուսակցական, նույնիսկ վեր քաղաքական ազգային բնույթ։ Նիկոլ Փաշինյանը օրեր առաջ հայտարարեց, որ իր սեղանին, որ իրեն մինչև այս եղել է 3 առաջարկություն Հայաստանի Հանրապետության ու Ադրբեջանի միջև սահմանագծման ու սահմանազատման վերաբերյալ։ Եվ վերջերս իրեն փոխանցվել է 4-րդ տարբերակը, որը իր համար ընդունելի է, և նշված նախորդ 3 փաստաթուղթերը ևս ընդունելի են։ Նիկոլ Փաշինյանը բազմիցս հայտարարել է, որ Արցախի հիմնախնդրի հետ կապված, խաղաղության հետ կապված, հայ-ադրբեջանական հակամարտության հետ կապված, ցանկացած որոշման մասին բացեի բաց իրազեկելու է ժողովրդին։ Եվ հիմա մենք հղում անելով իր խոստմանը, այսօր այստեղ ենք պահանջելու բացահայտել փաստաթղթի բովանդակությունը։ Այժմ ես խնդրում եմ ինձ փոխանցել մեր պաշտոնական դիմումը, որը ես ընթերցեմ։ Դիմումը ուղված է Հայաստանի Հանրապետության կառավարությանը։ Նիկոլ Փաշինյանը հայտարել է, որ իր սեղանին դրված է Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև սահմանագծման ու սահմանազատման վերաբերյալ փաստաթուղթ, որի բովանդակությունը գաղտնի է պահվում։ Փաստաթղթի վերաբերյալ ունենք հիմնավոր կասկածներ, որ Հայաստանի Հանրապետությունից թշնամուն են զիջվելու կենսական տարածքներ, ռազմավարական կապուղիներ ու բարձունքներ, իսկ Արցախը ճանաչվելու է Ադրբեջանի մաս։ Մեր մտահոգությունները սույն խնդրի կապակցությամբ ավելանում են, քանի որ նշված փաստաթղթի բովանդակության բացահայտմանը ուղված թե խորհրդարանական և թե արտախորհրդարանական նախաձեռնությունները ապալվում են։ Համաձայն Հայաստանի Հանրապետության սահմանադրության, Հայաստանի Հանրապետության տարածքի փոփոխությանը վերաբերող հարցերը լուծվում են բացառապես հանրաքվեի միջոցով։ Համաձայն Հայաստանի Հանրապետության Գերագույն Խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշման, Հայաստանի Հանրապետության համար
անընդունելի է միջազգային կամ ներպետական ցանկացած փաստաթուղթ, որտեղ Լեռնային Ղարաբաղը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Ելնելով նշվածից, պահանջում ենք կառավարությունից ներկայացնել Նիկոլ Փաշինյանի նշած փաստաթղթի բովանդակությունը։ Հարգելի հայրենակիցներ, այս դիմումը այժմ մենք սահմանված կարգով կփոխանցենք հասցեատիրոջը։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այստեղ կանգնած ենք տարբեր հայացքներ ունեցող մարդիկ։ Մենք այս օրհասական պահին պետք է լինենք միասնական, չպետք է տարաբաժանվենք։ Դրա համար է